ես հեզա մի բան կլինի, մի փոքր ամփոփ կտրում եմ։ Ցանկել եք ես ասել, որ ստեղ սպասես։ Դու քո երեխու համար պատրաստ ես մարդ սպանել։ Ամոզի տիկին Սոֆին, որ թոռան կյանքը փրկելու համար իր կյանքին վերջ տա։ Արի վիլենի տուն, գնայի հանկարծ հետևից էդ բոշ չլինի։ Արև հիվանդանոցից էին ծանգել։ Ինչ հիվանդանոց։ Հիմա չի կարելի, մի մտի։ Ուր է իր։ Մամ։